մենք ասում ենք հետամուտ ենք լինելու։ Չգիտեմ, պրոֆեսիոնալ բանակ ստեղծելու ուղղությամբ։ Մենք զարգացնելու ենք դու ես խոսում պրոֆեսիոնալ, նախ ինչ կապ ունի այդ պրոֆեսիոնալ բանակը բյուջեի հետ։ Դու կարող ես ընդամենը մի նախադասությամբ ասել, որ մենք պաշտպանության ծախսերին այսքան գումար ավելացրել ենք։ Իդեպ այդ ասել է, բայց ստե մի կարևոր բայց կա։ Նա սկսեց էլի նորից պոռոտախոսությամբ զբաղվել եւ չասել թե այդ որ ասում է այսքան տոկոս ստեղը, այդ որտեղից է գալու այդ գումարները։ Ես էլ կարամ հելնեմ։ Չէ, մի րոպե, ես էլ կարամ հելնեմ, ափր-ցփր ասեմ, մենք նախատեսում ենք այս ինչ բանային։ Մի հատ հարց է առաջանում, պարոն Նիկոլ, որտեղից եք դուք այդ գումարները հայթայթում, որ հիմա եկել եք ազգային ժողովում առանց անարմար զգալու, ժողովրդին խափում, ասում եք այս ծախսեր, դուք եք ռազմական ծախսեր ավելացնողը, դրա համար այսօր զինվորը ցեխերի մեջ քնում։ Սաման պահող տղեն այսօր ցեխերի մեջ է քնում, հին ուտելիք է ուտում։ Այ գետինը մտնեք դուք, ամոթ ունեցեք, արա մի քիչ մարդկանց դեմ որ ելնում եք ելույթներով, մի ինքդ այդպես էքստազի մեջ ու բան արեք։ Դու ես զինվորի մասին մտածողը, այդ 7000 երեխու գլխի մեջ ով է մեղավոր գլուխն ուտելու մեջ, եթե ոչ դու, ինքնակոչ գերագույն հրամանատար։ Դու գիտես ում հանձնեցիր Թուրքի յաթաղանին։ Այն տղեկի ովքեր իրանք են քո համար քնել, քո հեղափոխություն կոչվածի, քո իհարկե հեղափոխություն չի, եղել է տեղափոխություն, պարզ տեղափոխություն, որովհետև հեղափոխության ընթացքում մարդկանց կյանքը դրա արդյունքում պիտի բարելավի, մարդիկ սկսեն ավելի լավ ապրել, ազատվել նախկին խնդիրներից, իսկ այսօր դու ոչ միայն չկարողացար նախկին խնդիրներից ձերբազատել մարդկանց, այլև ավելի խորացրեցիր այդ խնդիրները։ Դու կերան այն տղեկի գլուխ ովքեր քո համար որ քեզ տարել էին, ձերբակալել էին, կալանքի էին ուզում բերեին ազգային ժողովում։ Այդ տղեկն էին, որ հələ մինչև զինծառայության գնալը եկան քո համար, արա պարկեցին, օրերով այդ խեղճերը սովածառը վրաններում գիշերեցին, որ դու հեղափոխություն անես, որ այսօր տանես այդ երեխեքի գլուխ ուտես, դրա համար էլ դու դարի հանցագործի պիտակից ձերբազատվելու տարբերակ չունես։ Դու կերել ես քեզ իշխանության բերած տղեկի գլուխը։ Քո այդ անտտեսվար, անհեռատես, այդ ինքնահռչակ կարգավիճակից բխող գործողություններով։ Հետո որ այդպես բանի մեջ ես ընկնում, հիստերիայի մեջ, Նիկոլ, որ ասում ես ես կապիտուլյանտ չեմ։ Լսի այ տղա։ Ուրեմն երկու եղանակ կա հողը հանձնելու։ Հարգելի ունկնդիրներ, գործընկերներ։ Առաջին կապիտուլյացիա, այսինքն որ պատերազմի արդյունքում արդեն ուժերի հարաբերակցության դու հասկանում ես որ անիմաստ է եւ զիջում ես, եւ երկրորդ, եթե այդպիսի անհրաժեշտություն, այդպիսի իրավիճակ չկա, ուրեմն դու նվիրատու ես։ Արա ուրիշ կարգավիճակ չկա, Նիկոլ։ Դու կամ կապիտուլյանտ ես կամ նվիրատու, հիմա գնանցրի որ մի կարգավիճակն ես հակնում վրդ, որովհետեւ երրորդ ձև չկա այդտեղ։ Հասկանում եք ժողովուրդը։ Այսինքն, եթե ինքը փախնում է, չէ՞, այդ կարգավիճակի, ոնց ես կապիտուլյանտ չեմ, բան ասողներին էլ հələ հետապնդում, ուրեմն նվիրատու ես։ Ես դες մի բան ասեմ, հողի նվիրատուն, եթե հողը վերաբերում է պետական սահմանին, ինքնիշխանությանը, սուվերենությանը, հողի նվիրատուն ավելի ամոթալի կերպար է, քան կապիտուլյանտը, որովհետև կապիտուլյանտը կարող արդարան ասել, դե ես տեսա որ սաղ երկիրն են կորցնում, ստիպված մի մասը զիջեցի։ Ուրեմն դու նվիրատու ես, սա ավելի ծանր մեղադրանք է եւ իրավաբանորեն եւ առավել եւս բարոյական տեսանկյունից։ Ինչ ասում պետական բյուջեի քննարկման ժամանակ այս մարդը ասում է մենք բանը տարածքներ նվաճելու մտադրություն չունենք։ Ուրեմն նախ էս ինչ կապ ունի պետական բյուջեի հետ, այդ հələ թողենք։ Երբ է Հայաստանը եղել նվաճողարը, դու ես ինչ արտահայտություն ես անում։ Դու Հայաստանին ագրեսոր ես սարքում, պոտենցիալ ագրեսոր։ Ասում եմ նայեք մենք ագրեսիա չենք անի։ Հետո ասեմ այդ խոսքից առաջ ինձ զանգել է մի քիչ չեմ ուզում հումորի վերածեմ, բայց դե սրանք ստախ հումորի արժանի են։ Հումորի չէ, ուրիշ բանի։ Զանգել է բանը Ամերիկայի նախագահ ասեց Գևորգ Պետրոսյան, խնդրում եմ, չէ, ես գործողը։ Ասեց խնդրում եմ Նիկոլին ասա մեր հանգարց Ամերիկայի վրա չգա։ Մեղք ենք, հազիվ ապրում ենք։ Հազիվ ենք դուրս եկել տնտեսական ճգնաժամից այն առաջին 2008 թվականի, հետո երկրորդ շրջափուլից։ Էրդողանն էր զանգել։ Սկզբից չվեկալա, հետո հետ զանգեցի։ Ասի ինչ ա եղել։ Ասես Գևորգ ջան, Նիկոլին խնդրի մեր անունից։ Հանգարց չգա մեր հողեր այդ արևմտյան Հայաստանի բանի վրա հավակնությունները չշարժի։ Մեղք ենք էլի հազիվ ապրում ենք։
Հյուսային Կորեայի նախագահն էր զանգել։ Չիմ են ինչ անունը, Կիմ են չի ոչ եմ։ Չին են, հա, ասեց մենք էլ Հարավային Կորեայի նախագահի անունից էլ խնդրում ենք, ինչ կլինի հանգարց Նիկոլին ասա մեր վրա չգա։ Եվ վերջապես կախկանձելով զանգում էր Բոսյակ Ալիևը։ Ասեց մեռնեմ ձեր ջանին, գամը գնեմ ձեր ոտերը, հանգարց չգաք ես նոր մեր բանը ձեզանից գրաված հողերը հանգարց հետ չառնեք։ Ես էլ Նիկոլին մի մոմենտ իշմար տվի, ասի ինգեր, հել ասա, որ մենք նոր տարածքներ չենք նվաճելու։ Արխային գիշերը գլուխներդ կդնեք բարձի։ Արա լավ Նիկոլ, լսի դու ինչքան կարաս ամոթի զգացումը արհամարես։ Ո՞ս կար այդպիսի բաներ։ Յանի մեր եղածը կարում է պահի, մարդը ձեռի հետ հույս տալ, ասում մի վախեք, մենք ձեր վրա չենք գրոյելու։ Հասկան մեկ սենց ծաղր, սենց անամոթ մոտեցում ընդհանրապես ժողովրդի պետականության, պետության նկատմամբ ոչ մի ղեկավար իրան թույլ չի տվել։ Նոր ինձանից առաջ իմ շատ հարգելի բարեկամ Արյանն ինչ ասեց, ասեց մենք sense կոպիտ խենք խոսում, մենք ոչ թե ունենք անձին վիրավորելու նպատակ, մենք ոչ թե ունենք նսեմացնելու, մենք պարզապես երբ որ համեմատում ենք նախկին ղեկավարների արարմունքը, այո նախկիններն սուրբ չեն եղել, յանի նախկիններին քիչ են քննադատել, բայց նրանք իրանց վարքագծով, այտենց ճղճին բաներ չեն արել, որ մենք ստիպված ենք մեր ձայնը բարձրացնել, մի երկու հատ անցանկալի արտահայտություն անել, բայց նորից եմ ասում Ստեղ որ գարին նստում ենք, մեկ-մեկ ասում ենք գնում սկսում ենք խոսալ բարձր ձենով, բա ինչ անեմ, արա կարող է եկել եմ սերենատ քաշեմ ստեղ։ Բա այդ թեմաներով ո՞ս կարելի է վրդովված չխոսալ։ Բա եթե ստեղ զոհասեղանին դրված է մեր երկրի ճակատագիրը, մեր այսօր ռազմագերիները, որ այսօր քանի եսիմ հարյուրավոր ունենք դեռ չվերադարձած։ Այդ մեր զոհված տղեկը 7000, 10000-ից ավել հաշմանդամություն կարող է բերանաս 3-ը 6-ի վրա բացեմ նոր խոսամ իրաց մասին կամ որևէ մի ուրիշ բանախոս։ Իհարկե մենք պետքա բարձր խոսանք, մենք վրդովմունքն էլ աստե։ Փոխանակ իրանք մտածեն են չեն իրանք քննադատում։ Է լավ աշխատեք, չքննադատենք։ Այն որ հայոյանքի համար քֆուրների տալու մար սարքել են եսի միջ աստղաբաշխական տուգանքներ։ Արա, դուք ոչ թե տուգանքները բարձացրեք, այդ ջահելներ։ Դուք այնց ղեկավարեք, որ քֆուրի տեղ չունենաք։ Ոչ թե տուգանեք, գնացեք տուգանեք։ Ու դրանց անխոհեմություն, ասենք, փող չունեցող մարդը կարա օրական 60-ը քֆուր տա, մեկ այ ոչ փող ունի, ոչ է շատ դատի տամ տիսանանք ճանաչել, ամբողջ կյանքի ընթացքում ինք այդ սնանկի կարգավիճակով իր հաճույքներն անցկացից լանցել լավ քաշի շշին դնի կրակին քֆուր տալով։ Իսկ մենք է որ 2 կոպեկ փող ունենք, մեզի դատի են տալի, որ փողը տանեն։ Դրա համար են ասում են, չէ, այն նոր տարվա տոները թողեք թող գործի կան, որ փող ունենան, որ տուգանք վճարեն դիմակ չդնելու եւ հայոյելու համար։ Ես մեր ընդդիմադիր դաշտին եմ ուզում դիմել խորհրդարանական։ Հիմա որ խոսվում է, որ պատրաստվում են բան անել, ամսի 9-ին եւ 10-ին, հետո ես իհարկե ինֆորմացիա ստացա, որ որոշել են ավելի վաղ անել, բայց ես չեմ կորցնում իմ կասկածի իրավունքը, որովհետեւ իրավունք ունեմ միշտ ունենալ։ Մարդուն չես կարող ասել այս ինչ բանը, կարաս ասես մի արա այս ինչ բանը, բայց չես կարող ասես մի կասկածի։ Ես այո իրավամբ դա անվանեցի, եթե պիտի ամսի 10-ին ալի այդ հավաքը, դա ինքնահողի նման բան է, թաղումից հետո գնալ հաջորդ օրը ցավակցել կամ չգիտեմ կարեկցել, վշտակցել։ Ոչ, շուտ պետք է անել, բայց խնդրում եմ, ես չեմ ասում իմ կարծիքը թող իրանք մեխանիկորեն ընդունեն հիմք։ Ես այդքան բան իմ մասին տենց այդքան ինքնասիրարված չեմ։ Չափավոր ինքնասիրարվածություն ունեմ, բայց ինքնասիրարվածությունս չի խժարել ինձ առայժմ։ Բայց չի կարելի ասել իշխանափոխության, գիտեք ինչի չի կարելի, Անժելա ջան։ Սա իմ ազնական կարծիքն է, եթե հարգարժան ընդդիմադիրները չեն ընդունի, իրաց ցավն է տանեն, բայց երբ որ ասում ես իշխանափոխություն, կարգախոսը դա է։ Ժողովրդի մի զանգված կա, քեզ մեղադրում է աթոռակռվի մեջ։ Ասում են, արա նայ սրանք պաշտոններից մի քանիսը զրկվել են, չեն հաշտվում, խեղդվում են այդ բանի պաշտոնի բացակայության ծանր գիտակցումից։ Ասում են նորից գանք պաշտոն, արա չէ, այտենց մի ասեք, այ ձեր ցավը տանը։ Իշխանափոխությունը պետք է լինի միջոց, ոչ թե նպատակ։ Նպատակը դա Հայաստանի եւ հայի ապագայի փրկությունն է։ Ոչ թե իշխանափոխություն։ Ընտել ասում են, հա, դեպատային մեզ մի քանի ամիսա պաշտոն չունեն, ուզում են գան պաշտոնի։ Նպատակը պետք է լինի հայի եւ Հայաստանի ապագայի փրկությունը։ Իսկ մենք այսօր որ այդ ապագան կորցնելու վտանգի տակ ենք կանգնած, այստեղ երկրորդ կարծիք չկա։ Ճիշտ ասած որոշել էի անդրադառնալ նաեւ այն 3 որ համացանցում տարածվել են այս նոր պարեկների, այդ որ ասում եմ, աֆրիկացու արտաքինով, շախմատի ձիու պոզայով, իրանց մեջ էլ կան նորմալ տղեկ։ 1-2 հոգու հետ խոսել եմ, հասկանում եմ, որ իսկապես մարդ է այդ համազգեստի ներսում։ Բայց կա որ այդ համազգեստը ինքը չի դիմանում այդ մարդու մարմնի վրա։ Ասենք, ինչ է նշանակում մարդ ասում է, եթե դու ինձ առանց դիմակի
երթևեկելու համար կանգնացրել ես, բա դու քիչ ես դիմակ դնում։ Հասկանում եք, ընդ մեկը մեկնաբանություն է գրել, հա մեկը չէ, այն բանը, մեծն իրավապաշտպան Դանիել Հովհաննիսյանը, ոստիկանի վարքագիծ եղել է պրոֆեսիոնալ։ Յա այդ աղա, լուրջ ես ասում, արա։ Հիմա ասում են ինչ-որ սրան են ուզում նախապատրաստեն բան։ Մարդու իրավունքների պաշտպան։ Ես էլ եմ թվում Բրազիլիայի հավաքականի դարպասապահ։ Հաջորդ աշխարհի խաղերի։ Հա։ Չէ, դրան էին ասում ինչ-որ։ Նախ, բան չունեմ ասելու, դե ինչքանով որ տեսել ենք մենք տեսանյութը, Անժելա ջան, կարող է դրան նախորդել են ինչ-որ խոսակցություններ, բան, դե մենք դա չենք տեսել, մենք արտահայտվում ենք մեր տեսածի շրջանակներում։ Դու ինչ իրավունք ունես մարդուն մեղադրել մի բանի համար, երբ որ դու այդ նույն խախտումը թույլ ես տալի։ Էդի նույն բանն է, ոնց որ զորացրված մարմնավաճառը ամոթանք տա առաջին սիրո խոստովանության արգասիքը հանդիսացող համբույրի ժամանակ։ Մեկը մեկի այդ առաջի սիրո համբույրը դա զորացրված մարմնավաճառը նրանց թուքում ուրանեսի չէ գեդինը մտնում որ դուք պատժվում եք իրար հետ։ Սա մոտարապես նման բան է։ Հիմա ինչա խափում ժողովրդին Նիկոլը էլի այդ բյուջեի քննարկման ժամանակ։ Ասма մեր տնտեսությունը այսօր գերազանցում է բոլոր կանխատեսումներով։ Դուք հասկանում եք սա ինչ սուտ է։ Մեր տնտեսությունը այսօր գերազանցում է բոլոր կանխատեսումները։ Լավ ասենք, գիտեք ինչ, այս մարդը լավ խափեց, հասկանում եք ամեն ինչի ամենավտանգավոր տեսակը ինքնայով է սկսվում։ Օրինակ ասենք, խայտարակվելու ամենավատ տեսակը դա ինքնախայտարակությունն է։ Խափեության ամենավատ տեսակը դա ինքնախափեությունն է։ Լավ դու որ քեզ տենց խափում ես, դու ո՞նց ես այդում տուն ձեր հայելու մեջ նայում։ Այսօր ասում եմ, այս տարի գերազանցել է բոլոր կանխատեսումները։ Ճիշտ է, արտագաղթը շարունակվում է, կորոնավիրուսը արդեն խեղդում է մարդկանց, այսօր 57 զոհ ենք ունեցել։ Ոչ մի տնտեսական ներդրում չկա, խոսում է տնտեսական աճի մասին։ Լսի Նիկոլ, այդ ըղա։ Տնտեսական դու այժմ տնտեսագիտությունից խաբար ես։ Տնտեսագիտության մեջ կա գոյություն այսպիսի արտահայտություն, տնտեսական շոկ։ Տնտեսագետները թող լսեն ասեն, ճիշտ է թե սխալ։ Տնտեսական շոկ է մենք ապրում հիմա։ Այսինքն արտաքին որևէ դրական միջամտություն չկա մեր տնտեսության մեջ։ Մենք մեր կամքից անկախ նաև ընկել ենք այդպիսի իրավիճակի մեջ։ Դրսից օգնություն չկա, աջակցություն չկա, ամեն երկիր իր խնդրով անգած, Անժելա ջան։ Այսօր Գերմանիան չի թողալու իր պետության խնդիրները պետական շահ, գա Հայաստանին իր շահի հաշվին օգնի։ Եթե մի օգնություն էլ ցույց են տալի, անպայման ստեղ հետին նպատակ կա։ Իսկ սա Նիկոլը ոնց որ թե չի հասկանում։ Ուրիշ սուտ, ասմա 651,000 աշխատատեղ կա վճարվող, նախ ենքան հեռու է իրավաբանությունից Նիկոլը, չգիտի որ աշխատատեղ ասելով և տնտեսագիտության մեջ, և իրավագիտության մեջ նկատի ունեն վճարովի պաշտոնը, որովհետև կամավոր աշխատանքը, երբ որ դու աշխատանքային օրենսգրքի համաձայն անում ես, կատարում ես որպես կամավոր աշխատանք, 102 հոդվածում գրած է դրա մասին օրենսգրքի, դա չի համարվում աշխատատեղ։ Ասմա 651 աշխատատեղ կա, նախորդ ցուցանիշը, հələ ուշադիր եղեք, ժողովուրդ ինչ է խափում։ Նախորդ ցուցանիշը, ասմա բան է, 20,000 բանով ավելացել է նախորդ տարվա համեմատությամբ։ Հարց եմ տալի, պարոն Նիկոլ, հիմա ես որպես քաղաքացի, ոչ թե որպես դասախոս, որպես գիտնական, որպես նախկին պատգամավոր, որպես նախկին նախարար, այդ կոչում-մոչումը խնդիր չի։ Որպես քաղաքացի ես հարց եմ տալի։ Ուրա քո ապացույց, հիմա դու գրավոր ներկայացրա, ես իրավունք ունեմ, չէ, տեղեկատվություն ստանալ, դա տեղեկատվության ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով ցանկացած քաղաքացու այդ թվում ինձ վերապահված իրավունքն է։ Ես իրավունք ունեմ գրավոր պատասխան ստանալ քեզնից։ Կոնկրետ 20,000 աշխատատեղը որտեղ է ավելացել։ Բայց եթե 20,000 աշխատատեղ կա, այդ աղա, ինչ է ժողովուրդը փախնում այս երկրից, հա? Միջին բիզնես ունեցողն ինչի է փախնում։ Ժողովուրդ դուք բոլորդ էլ շրջահայաց, բանիմաց, կյանք տեսած մարդիկ են։ Մարդը լենորից Հայաստանը թողում է, առանց գետինը մտնելու է, ասմա բանը, այդ դրա էլի խոսնակներից ով է իր այդ, ասմա որ այս նույն ընտրությունները եթե անցկացվեն Սփյուռքում, նորից ասմա քաղաքացիական պայմանագիրը այսքան ձայն կհավաքվի, արա սատի արա, տեսանք ոնց են ձեզ Սփյուռքում ընդունում, եթե մի երկրի պատասխանատու պաշտոն դեսպանի զբաղացնում է Լիլիթ Մակունցը Ամերիկայում Հայաստանի դեսպան։ Ոնց որ ասենք ես այդքան Բրազիլիայի ասենք, չգիտեմ, բնապահպանության նախարար։ Կամ ընդդեմ մի հատ ասենք գազանանոցի տնօրեն։
Այսինքն Ամերիկայի նման ռազմավարական այսօր աշխարհի թիվ 1 խաղացողներից մեկն է։ Այդ երկրում մեր երկիրը պետք է ներկայացնի Լիլիթ Մակունցը, ես իր անձիդ եմ ոչինչ չունեմ։ Ես նկատի ունեմ, որ ինքը դիվանագիտության հետ այնքան կապ ունի, ինչքան մի անգամ ասել եմ, չէ՞, ես էլ լազերային բանի էպիլյացիայի հետ։ Հիմա նա ինչ գործ ունի Հայաստանից շատ լավագույն դեպքում կարող գնալ, ասենք, հասարակածային գվինայով մի հատ դեսպանատան կցորդ, ոչ թե Ամերիկայում Հայաստանի դեսպան։ Հիմա եթե սա է Նիկոլի վերաբերմունքը Հայաստան-Ամերիկա փոխհարաբերությունների նկատմամբ, սա նաև վերաբերմունքն է, հարգելի ժողովուրդ, մեր պետության, մեր իշխանության ավելի ճիշտ վերաբերմունքը Ամերիկայում ապրող հայ համայնքի նկատմամբ։ Դրա համար էլ չեն եթում տեսնեն։ 10 հոգի մարդ է եթում դեսպանի հետ հանդիպմանը։ 10 հոգի, որ հիմա մեզնից մեկը փողոցում վատանա Աստվածչանին գնի, 20 հոգի մարդ կմոտենա մեզի, որ մենք ոչ դեսպան ենք, ոչ եսի ինչ ենք։ Բայց դեսպանին Ամերիկայում ամենամեծ բանը համայնքը, հայ համայնքը Ամերիկայում եւ Ռուսաստանում է, չէ՞։ Հիմա Ամերիկայում այդ 1 միլիոնից ավել հայ ունեն, 10 հոգի մարդ է գնում դեսպան տենալու։ Սա ի՞նչ է նշանակում, որ իշխանությունը թքած ունի նաև ներողություն եմ խնդրում, բայց նաև մեր այդ համայնքի գնահատականի վրա։ Հետո էլ ասում են Սփյուռքում մեզ ընդունում են։ Արա Սփյուռքից այնպես լավ տղեկ են զանգում, ասում են դրանցից որ մեկի ոտը ստետենակ, մի ոտը ձեռից տանելու ենք, առանց իր կարծիքը նախապես հարցնելու։ Ասում է քայլ առ քայլ մեծացնելու ենք զինվորական ծառայության գրավչությունը։ Ժողովուրդ, այս մարդը իր իշխանության 3.5 տարիների ընթացքում գեներալներից կեսին ուղղակի ասպարեզից հանեց դուրս, մի մասի նկատմամբ սկսեց քրեական հետապնդումներ, դե մի հայտնի գեներալ էլ իդեմս Մամել Գրիգորյանի կասկածելի հանգամանքներում մահացավ։ Դու եթե գեներալից էդի նկատմամբ որպես պրոֆեսիոնալ զինվորական էր, այդ տղա Նիկոլ, եթե դու տենց անպարկեշտ վերաբերմունք ունես, դու ոնց ես քեզ թույլ տալիս, ելնում ես Էրինորից բյուջեի քննարկել, թե բյուջեի հետ էդի կապ ուներ, ես ուզում հասկանամ։ Այդ լրիվ եղավ եմ, ասում են ոչինչ անեկդոտը։ Ինչից խոսում են, ասում է, ասենք օրինակ Տոմսան գնում է Ավանակը, ասում է Ավանակը դա մի չորքոտանի է մեծ ականջներով, հանճարեղ գլխով, նա ասում է ունի մորթի, մորթու մեջ մեկ-մեկ հագտնվա ոչի։ Հարցնում են Վագրն ինչ առուց, ասում է առուծը դա մայր ցամաքների տիրակալնա կենթանների, խելացի կենթանիա ուժեղ, ունի մորթի, մորթու մեջ կա ոչի։ Արա հերիքա որտեղ նստես ելնես, այդ ոչիի անեկդոտը մեզ հիշացնես։ Ինչից խոսում ես, մենք մեր դիրքերը, մեր սահմանները զինվորական դու եթե զինվորականների հանդեպ հարգանք ունենաս, դու 7000 երեխու մահ չէիր կարող այդպես հեշտ տաներ եւ ընտանիքի անդամներն էլ խնդալով նստեին ստենդը երթևեկեին նկարներ հրապարակին մարդկանց գցեին հոգեցունց վիճակի մեջ։ Ուրեմն մի հարց։ Ես հիմա հասկանում եմ, շատ քաջ գիտակցում եմ, որ մի քիչ կնճռոտ եւ շատ վիճահարույց հարց եմ բարձրացնում, բայց ես վաղը իմ սերունդներից կամաչեմ, որ որպես իրավաբան այս հարցին անդրադարձած չլեմ։ Ով կարա ինձ իրավաբանորեն հիմնավորի, թե ինչու է, ինչ իրավունքով է Նիկոլը Արցախի անունից փաստաթուղթ ստորագրում։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ չկա դրույթ, ես պատասխանատու ձևով հայտարարում եմ, ով որ կգա իմ ասածները կերքի, ես իմ դիպլոմը կտանեմ, կվառեմ, կտրակցնեմ, հետո էլ կանան խնկարկեմ վերջում։ Ուրեմն Հայաստանի սահմանադրության մեջ այդպիսի արտահայտություն չկա, որ Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորն է։ Չկա այդպիսի ֆրազա տող նաև Արցախի սահմանադրության մեջ։ Ընդհանրեն այդ մասին նշված է Հայաստանի կառավարության 2020 թվականին հաստատած ազգային անվտանգության ռազմավարության մեջ, ընդ որում, եթե մեկը ուզենա իր հոգին թափել մի հատ կարգին լացել, մի հատ կարդացեք այդ ռազմավարությունը ու տեսեք, թե դա ինչքան չի համապատասխանում Արցախի այսօրվա վիճակի եւ Հայաստանի այսօրվա իշխանությունների ցուցաբերած վերաբերմունքին։ Ինչքան չի համապատասխանում։ Հոնգուր լաց կրնեք։ Խնդրում եմ մի հատ գնացեք, կարդացեք։ Ինչ գրած է, որ մենք պետք է համատեղ շահերը հավասարապես հաշվի առնենք։ Արա այսօր թուրքը գալի քեզ մորթում է, Ալիև ասում ես գալու եմ Երևան հասնեմ, դու անդադ ընկել ես ողորմություն ես խնդրում, մուրում ես, խաղաղություն ես մուրում։ Ես չեմ ասում դու ավելորդ ագրեսիա դրսևորի, որովհետև այսօր այո կա համաշխարհային
Ացիաներում, ասենք, եվրոպական ացիաներում, համաշխարհային հարթակներում բնական ագրեսոր չընկալվելու եւ չդիտվելու, չհամարվելու խնդիրը կա։ Բայց դա չի նշանակում, որ դու քո գլուխը կախես, գան անդադ քեզի մորթեն, սպանեն, գլուխդ կտրեն, դու ասես ես խաղաղասեր եմ։ Դե գնա տենց ապրել, դրա համար դու ինչ իրավունք ունես ոչ Հայաստանի, ոչ Արցախի սահմանադրությամբ դու լիազորված ես, մանավանդ ինքն էլ չի ջոգում ինչա խոսում։ Սկզբից գնաց ասեց, որ ես Արցախի ժողովրդի մանդատը չունեմ, որ նրանց անունից որոշումներ կայացնեմ, հիշում եք։ Հետո էլ կայլավ ասեց Արցախը Հայաստան է։ Ախպեր հիմա չհասկացան, մեծ վերջնական բան ասա, հասկանա։ Ու Արցախը ոնց է Հայաստան։ Հա մենք մի ժողովուրդ ենք, իրաց ցավը տանեմ։ Սաղից սիրտն էլ ցավում է։ Սաղից չէ, իրանցը չի ցավում, շատերին է։ Բայց ո՞նց կարա նույն երկրում երկու նախագահ լինի, նույն երկրում երկու սահմանադրական դատարան լինի, նույն երկրում երկու գլխավոր դատախազ լինի, նույն երկրում երկու վճռաբեկ դատարան լինի։ Ո՞նց է Արցախը Հայաստան։ Դու ես արտահայտությունը որ անում ես, Նիկոլ, դու չես հասկանա, որ Արցախի սահմանադրության առաջին հոդվածի վրա, չեմ ուզում տենց կոպիտ ասեմ, վերջը, դու ուղղակի չես հասկանում ինչ ես ասում։ Արցախի սահմանադրության մեջ, ինչպես եւ Հայաստանի սահմանադրության մեջ, գրած է, որ Արցախը ինքնիշխան պետություն է։ Դու ո՞նց ես նման բան քեզ թույլ տալի ասել։ Այսինքն ինքնիշխան պետությունում երկու սահմանադրական դատարան կա, երկու ազգային ժողով կա, երկու նույն պաշտոնը զբաղեցնող նախարար կա, սա ուղղակի ծիծաղելի է։ Ոչ, Արցախը ինքնիշխան պետություն է։ Այդ եթե քո ունակությունները տղա ջան, Նիկոլ, չեն բավարարում, որ դու կարողանաս սահմանադրությունը կենսագործես Արցախի ինքնիշխանության եւ մյուս առումներով, ուրեմն գնա ձեր տուն։ Քո տուն գնալու ժամանակն է։ Հաջորդը ասմա այս իր մանդատակիներից մեկը երեք բառակույտ է հանձնում լրագրողին, դա հարցազրույց չէ, էլի, հարցազրույցը պետք է տրամաբանական լինի, շղթայված լինի, կապակցված լինի մի նախադասությունը մյուսի հետ։ Ասմա մենք խաղաղության դարաշրջան ենք հաստատում։ Ուզում եմ ցույց տա, որ Նիկոլը խաղաղության աղավնի է։ Ասկի դա կաչաղակ չի, ինչ աղավնիի մասին է խոսքը, հիմա ասեմ ինչի։ Այդ որ խաղաղության դարաշրջան, դուք մի օր խաղաղություն չեք կարա ձեր հույսին որ մնաց։ Ռուսը ոտը քաշեց դառնալու ջնջոց ներողություն արտահայտությունս համար։ Բայց Անժելա ջան, բա որ խաղաղության դարաշրջան եք հաստատում։ Բան չի են գեղեցկադեմ երիտասարդ Արծրուն Հովանեսյանը ամեն օր ասում գրավում ենք, չգիտեմ, բանը, մերն արդեն հաղթում ենք, բա դուք խաղաղություն են գլխից ասեիք։ Այդ խաղաղության դարաշրջանին, այս խեղճ 7000 տղեկն էին խանգարում, արա։ Այդ ամոթ ձեզ, արա, դուք ով եք вообще։ Հա 7000 տղեկն էին իրանց ճակատագրով խանգարում։ Հա, Արցախի հողն էլ խանգարում։ Այն գլխից, հիմա ես հեսա գալիս եմ Սյունեիկ, Անժելա ջան, հերթով են գալի։ Հա, ըստ զարգացումների։ Այդ ամենառաջինը իմ համար այդ երեխեքի կյանքն է կարևոր։ Այսօր այդ երեխեքն էին արա ձեզ խանգարում։ Ձեր ուժերը գիտեիք, այդ որ այդքան ասպեկ նախկինների զենքը, արա այդ տղա, այդ նախկինների զենքի մասին այս 7000 երեխու գլուխ ուտելուց հետո հիշեցիք, դե դուք ձեր շանսերը գնահատեիք, հենեք ժողովրդի մոտ ներկայանայիք, ասեք ժողովուրդ ջան, էս է մեր շանսերը, ինչ եք ասում։ Ընդ որում այդ ազգային անվտանգության ռազմավարությունը որ կա 2020 թվականին հաստատված, այնտեղ գրած է որ սահմանների վերաբերյալ ով որ ուզում է կարա բացի նայի սահմանների վերաբերյալ փոփոխություններ անելիս քայլեր անելիս պետք է անպայման ժողովրդի համաձայնությունը ստանալ հստակ գրած է որում ոչ մի դրույթում մի քանի կետում գրված է դուք ժողովրդի կարծիք հարցրի քրա դուք ելնում ասում եք հաղթում ենք այն գեղեցկադեմ Արծրուն Հովանեսյանը մորթում ենք հեսա բա դուք խաղաղություն եք քարոզում հիմա այդ 7000 երեխու գլուխ ուտելուց հետո է խաղաղություն հասկանում եք Անժելա ջան սրանց ոչ մի ասացի մեջ ոչ մի տրամաբանություն չկա ու պարզապես էսա ստախոսեն եւ վերջ բոլորը մեկը մեկից մրցույթ է սկսվել սրանց մեջ ով ամենալավ սուտը կխոսա որ մի հատ բան կա որ ասում որ ամենալավ սուտն ասի որ հավատամ թակավորությանս կեսը տվել հիմա ես Նիկոլի մանդատակիները իրանց համոզել են որ Նիկոլը հենց վարի գնաց իրանք են նստելու տեղը տեսեք արդեն խոսում են չէ Ալեն Սիմոնյանը գալու է վարչապետ բան այդ դրանք այն ժողովուրդն ասում է ծուխ առանց կրակի չի լում չէ Ուրեմն կա ինչ-որ բան, սրանք մտածել են, որ Նիկոլի գլուխը կերան, իրանք առաջ են գալու։ Հաթաթ փախնելու եք Հայաստանից։ Ուրեմն այդ բանի մասին խոսացիք են, որ ինչ-որ հելելա բանի մարաթոնյան քայլի են, ինչ է։ Մագեր Արմենիա, Մագերա թե ինչա չգիտեմ,
բայց ասենք, այս ի՞նչ է նշանակում։ Այսինքն այս երկրում քաղաքական գործիչ չկա, պետական գործիչ չկա, պետք է բեմի վրա թռվռացողները կան ուզենան դառնան վարչապետ։ Կամ արա դու հելեն ես, ընչե ես քեզ պատմում երեք ուր եմ գնացել, ինչ եմ արել։ Ես ինչի պիտի իմ ուղեղը ծանրաբեռնեմ նրանով, թե քո կատեգորիան որտեղից ուրա շարժվում։ Հələ հիմի հետի ուր դա ձանտակ մնաց, ինչ արեց, այս Գորիսում ինչ-որ ձուն ա։ Կամ ասենք այդ սեռական կողմնորոշում էլ չունի։ Ինչ չունի։ Սեռական կողմնորոշում էլ չունի։ Բայց գիտեք չէ, մի տենց մեծ իմաստուն ասույթ կա, շատ իմաստուն, ասում է սեռական շեղվածությունը դա սեռական կողմնորոշում չունենալն է։ Լավ այդ թեմայով չեմ ուզում բանանեմ, մենք լուրջ թեմաներից ենք խոսում։ Հիմա տեսեք։ Եվ նախավերջին հարցը, չէ, ավելի ճիշտ 3 հարցեր կա։ Լավ, ժամանակը խնայենք։ Վերջինը։ Պետական սահմանի խախտման վտանգ ունենք այսօր մենք։ Փոխանակ այսօր, եթե ոչ բարով պետք է գնա Նիկոլա այդ Ռուսաստանյան հանդիպման Անժելա ջան, փոխանակ այսօր ինքը մի հատ հանձնարար էր իր այդ իրավաբաններին, որոնց ինքը վստահում է, որ պետական սահմանի մասին օրենքը եթե ոչ ամբողջական օրենք ընդունեն, բայց մի հատ խելքի բերեին, շատ արագ տեմպերով, ոնց որ իրանք սովորություն ունեն, բերեն մի հատ նախագիծ իրանց ուզելով 2 օրում անցկացնեն։ Փոխանակ բերեն այնպիսի մի վիճակի, որ ինքը գնում է բանակցությունների, չէ, ենթադրվում որ ինքը չի եթում, չէ, կազարան գնում է բանակցությունների, որ ասել էս այն ժողովրդի ընտրյալների ընդունած օրենքը, իմ բանակցությունները չեն կարա շրջանցեն այդ օրենքի դրույթները։ Ճիշտ է թե ոչ։ Մարդը գնացել են նոր տարվա օրերի հանգստի ու աշխատելու օրերն են քննարկել։ Արա դուք ուրիշ բան չունեք։ Նիկոլ, ես էլ եմ ասում, հին ճշմարտություն կա, որ հնարավոր չէ փրկել այն մարդուն, որը ինքը կայացրել է իր մահավճիռը, դու կայացրել ես քո մահվան դատավճիռը, բարեկամաբար քեզ խորհուրդ եմ տալիս, Նիկոլ, գնա տուն, քո ժամանակը ավարտված է։ Ինչ կոչ ունեք հանրությանը, ժողովրդին, մարդկանց, ընդդիմությանը ես հանրավայքի հետ կապված գործողություններ։ Ախ, ես հորդորում եմ մեր հարգարժան ընդդիմադիր գործիչներին առաջի հերթին խորհրդարանական ներգրավվածություն ունեցող ընդդիմադիրներին, որովհետև ժողովուրդը իրանց է նայում։ Ժողովուրդը այս պայն արդեն շատ քիչ է ինձ կամ ձեզ մյուսին է, ասում ախպեր մենք ձեզ ենք ընտրել, դուք եք հիմա անդե։ Առաջին հերթին ես չեմ ասում մենք մեր ձեռքերը լվանանք, բայց առաջին հերթին անելիք իրանցնա, մենք էլ խելամիտ անելիքների կողք բնականաբար պետք է կանգնենք, սատարենք։ Նախ արագացրեք ձեր գործողությունները, ել եմ ասում, ամսի 10-ից հետո կարող է սկի իմաստել չունենա հավաքվելը։ Ոչ մեկին պետք չէ համախմբելը։ Թոթափեք ձեր ներքին լարվածությունը։ Բնականական անհամաձայնություններ, ասենք թե այս քաղաքական ուժի, այն քաղաքական ուժի, խոսում են նաև ընդդիմության ներսում առանձին։ Վերացրեք այդ ամեն ինչը, մեծահոգի եղեք, խնդրում եմ, ես խնդրում եմ ձեզ որպես Հայաստանի քաղաքացի։ Չեխի մեկ ամիս, այժմ եւ միշտ։ Մոռացեք այդ տարածը, հասկանում եք Անժելա ջան, բայց ես խեմ ասում ընդդիմության։ Հեռացնել, մոռանալ հեռացնել։ Այո։ Չէ, ինքը իրան հեռացրել է, ես այն ժամանակ եմ ասել, Նիկոլը մահացել է, թաղումը չկա, քաղաքական իմաստով էլի։ Գնա տուն թող եթե հանգստանա, մի քիչ պարկի են, որ սիրում է քնել, հա, ինքը իր անելիք չունի քաղաքականության մեջ, ինքը ամեն ինչը տանուլ է տվել։ Հիմա ընդդիմության դերը այնա, որ ոչ թե հետին թվով իմաստուն ձևանա, որովհետև ժողովուրդը արդեն դե սոցիալական կայքերից, այլ զրույցներից, հրապարակումներից, ասում են մենք դրա համար ձեզ ուղարկեցի։ Լավ եք արել, ձեր ցավը տանեմ, շնորհավորել ենք մենք բոլորին, բայց համախմբվեք այդ ձեր ներքին հակասությունները վերացրեք, որովհետև այստեղ զոհասեղանին այս ինչ նախարարի կամ այն ինչ փոխ վարչապետի պաշտոնը չի։ Զոհասեղանին այսօր դրված է հայի ու Հայաստանի ապագայի փրկության խնդիրը։ Դրա համար ես ասեցի, վերանայեք այդ կարգախոսը, իշխանափոխությունը մի սարքեք, մի ներկայացրեք նպատակ։ Ձեզ մեղադրում են աթոռակռվի մեջ։ Իշխանափոխությունը պետք է լինի միջոց Հայաստանը եւ հայի ճակատագիրը փրկելու համար։ Շնորհակալություն։ ԵՊՀ դոցենտ Անդրեյ Ժողովի նախկին պատգամավոր Գևորգ Պետրոսյանը, շնորհակալ պարոն Պետրոսյան, շնորհակալություն, որ ողջ օրվա ընթացքում հետևում եք մեզ։ Շնորհակալություն։